Շնորհակալություն։ Ես բնականաբար պատրաստվել եմ բովանդակային խնդրի վերաբերյալ արձանագրումներ եւ գնահատումներ ասեմ, նաեւ մասնագիտական դաշտում, բայց ստիպված, չնայած չեմ ունենալու այդ գայթակղության գիրկը եւ նաեւ չեմ էլ ուզում թանկ ժամանակը ծախսել դրա վրա, բայց կարճ անդրադառնամ։ Գիտեք, կրակի վրա յուղ լցելու անթույլատրելության մասին խոսում են մարդիկ շատ ուղիղ հենց կրակի վրա յուղ լցնելով։ Անհասկանալի է։ Նաև կարևոր է հարցը կենտրոնական բանկի խորհրդի անդամ ենք ընտրում, քննարկում ենք այս հարցը եւ նաև կարևոր դրա այդ առնչվող ուղակի խնդիրների մասին, բայց նորից նույնն է։ Հիմա այսինքն ի՞նչ է ստացվում։ Դուք ինչ ուզեք, ձեզ կարելի է, մենք եթե տեսակետ ենք հայտնում, ապա չի կարելի։ Այսինքն էսի մոտեցում չի, էլի։ Հետո դա անընդհատ, սա ընդհանրապես ծուղակներ են, կարծում եմ։ Ես այդպես լայն քաղաքական փորձառություն չունեմ, բայց առնվազն տրամաբանություն կա եւ էս չի կարելի։ Չի կարելի էսպես եւ էս ձևով։ Չի կարելի, որովհետեւ դուք ասում եք անթույլատրելի է մի բան, բայց այդ ասելու ձևը, բովանդակությունը հենց այն է, ինչը որ դուք ասում եք անթույլատրելի է։ Լավ, ես անցնեմ իմ բովանդակային ելույթին։ Պարոն Մանուկյան, դուք հավակնում եք դառնակ կենտրոնական բանկի խորհրդի անդամ, ձեր կենսագրությունը մասնագիտական հատվածը մասնավորապես ընդունելիա եւ բնականաբար մասնագիտական փորձ ունենալը առնվազն այդպիսի փորձ ունեցողը հասկանում է, թե ինչի մասին է խոսքը։ Բայց կան նաեւ կարևոր խնդիրներ, որոնց դուք չարձագանքեցիք բավական չափով, եւ ըստ էության այն գործառույթը, որ իրականացնում է կենտրոնական բանկը եւ սահմանված է սահմանադրությամբ, հենց վերաբերում են այդ հարցերին։ Կենտրոնական բանկը ակնհայտ է, որ ապաքաղաքական կառույց է, բայց նաև հայտնի է, որ սահմանադրությամբ ունի թիվ 1 գործառույթը, դա ռազմավարություններ մշակելը չի, չնայած դրանք մեթոդներ, գործիքներ են, թիվ 1 գործառույթը եւ պատասխանատվությունը գնաճը սանձելն է եւ գնաճի դեմ պայքարն է։ Նույնիսկ ազգային արժույթի փոխարժեքի կարգավորումը կենտրոնական բանկի ուղակի գործառույթը չի։ Հիմա սրանից ենք խոսում, եւ ես խնդրում եմ ձեր ամփոփիչ ելույթում, այն ինչը որ հիմա ես նաեւ կգնահատեմ եւ կձևակերպեմ որպես հարցադրումներ, դուք դրանց անդրադարձեք, եւ դրանք ուզենք թե չուզենք, այո, գնաճի դեմ պայքարը նաեւ քաղաքական ենթատեքստ ունի, բայց ի վերջո կենտրոնական բանկի գործառույթն է։ Որոնք են այս փուլում առաջնային խնդիրները, որոնք կենտրոնական բանկին են վերաբերում։ Եվ ես հարցնում եմ ձեր գնահատմամբ, արդյոք կենտրոնական բանկը բավականաչափ իրականացրել է այդ խնդիրները, այո, կիրառել է գործառույթներ իր, կիրառել է գործիքներ, այո, վերաֆինանսավորման տոկոսադրույքը 4.25%-ից դարձրել է 7.25%, փողը թանկացրել է պետության ներսում, ազգային արժույթով, պարտքով փողը թանկացրել է, առավելագույնս ապախթանել է դրանով տնտեսական ակտիվությունը մեր երկրում, որպիսի հասնի գնաճի զսման։ Հիմա երկրորդը, այո, վստահաբար իրականացրել է նաև ազգային արժույթի փոխարժեքի կարգավորում ինտերվենցիաներով, արտարժույթ վաճառելով շուկայում, որը ըստ էության պետական ծախս է անուղակի եւ բոլորիս միջոցների հաշվին է, բայց փաստը նաև, որ 2020 թվականի, 2021 թվականի պետական բյուջեով սահմանված թիրախները չեն իրականացված, այսինքն սահմանվել է 4+-1.5% գնաճ, հիմա ունենք 6-7% սպառողական գների ինդեքս, աճը շարունակվում առաջանցիկ, նախորդ տարի 4.5%, եւ ավելին ասեմ, որ
սննդամթերքի գները, այդ թվում կարտոֆիլի, առաջին անհրաժեշտության ապրանք հանդիսացող կարտոֆիլի գինը, միջինը թանկացել է այս տարվա 9 ամիսներին 12%, նախորդ տարի հետ չափով, այսինքն 2020 թվականի հունվարի 1-ից հետո, մեր երկրում 2 անգամ պակաս չափով միջին աշխատավարձ է աճել, քան օրինակ սննդամթերքի գներն են միջինում աճել։ Մեր երկրում նվազագույն աշխատավարձը չի աճել, անապահության նպաստի չափը չի աճել, կենսաթոշակները չեն աճել այս շրջանում, ոչ թե նախկինում, ոչ թե 1800 թվին, բայց նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը այս տարվա կեսին արդեն 70,000-ից ավել էր, 68,000 նվազագույն ամսական աշխատավարձն է, 70,000-ից ավել էր, այս գնաճն էլ եթե գումարում ես, մոտեցել է 75,000-ի, տարին կփակենք, ենթադրենք 80,000-ով։ Այսպիսի պարագայում, պարոն Մանուկյան, երբ որ կառավարությունը ունի հստակ գործառույթ, այսինքն մենակ կենտրոնական բանկի մեղավոր հանելով չի, կառավարություն ունի գործառույթ, եթե չկատարի այդ գործառույթը, ապա տապալվում է նաև կենտրոնական բանկի գործառույթը, սա պարզ ճշմարտություն է, եթե կառավարությունը հիմա բերում է 2022 թվականի բյուջե, դուք ասում եք առաջարկ արեք, կանենք, շնորհակալ եմ խորհրդի համար, բայց առաջարկ անենք, բայց կառավարությունը, որը հրճակել էր սոցիալական եւ այլն իր ծրագրերում գրել է, որ մարդիկ պետք է ավելի լավ ապրեն, մարդկանց իրական եկ խթանենք, աշխատանք, այս ամբողջի կոնտեքստում 2022 թվականին կոնկրետ բերել է փաստաթուղթ եւ վստահաբար էլ կընդունի այդ փաստաթուղթը, որովհետեւ ունի մեծամասնություն, որտեղ էս իմ ասած հարցերը չեն լուծվում, ընդհակառակը խորանում են, այսինքն պարզ բան ասում, ասում է գնաճը լնելու է մինչեւ 5.5%, բայց ասում է ձեր նվազագույն աշխատավարձը չի ավելանալու, աշխատող աղքատներ, դուք ավելի վատ եք ապրելու, պարզ չենք ասում, այսինքն նպաստառուներ, աղքատության նպաստացողներ, դուք ավելի վատ եք ապրելու, որտեվ նորից գնաճը լնելու է, ձեր եք, հիմա սա է մոտեցումը, եթե սա է մոտեցումը, եկեք պարզ ասեք, որ այո, սա է մոտեցումը, որովհետև հիմա այսպիսի պարագայում, երբ որ կառավարությունը այս ուղենիշն է վերցրել, կենտրոնական բանկը, որի անդամ եք հավակնում դառնալ, դուք այդտեղ ո՞նց եք պատկերացնում, ի՞նչ եք անելու, հիմա արդեն իսկ շատ վատ է, որովհետև այո, միանշանակորեն մարդկանց, ՀՀ բոլոր քաղաքացիների եկամուտները, իրական եկամուտները նվազում են, ժողովրդի լեզվով ասած մարդիկ թալանվում են, թալանվում են գնաճով, հիմա ով է հարստանում դրա համար, ինչպիսի հիմքեր կան, գործոններ կան, 10 րոպեում անհնար է այդ մասին ամբողջությամբ ասել, բայց միանշանակ գործոններից, կարևորագույն գործոններից է նաև այն, որ կառավարությունը տապալում է տնտեսության վերականգնումը, 4.4% հունվար-սեպտեմբեր ամիսներին տնտեսական ակտիվությունը աճել նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ, երբ որ նախորդ տարի տոտալ լոկդաուն էր եւ նախորդ տարի 7.5% տնտեսությունը անկում էր ունեցել, հիմա սա գնաճի վրա ազդող գործոն է թե ոչ, սա կենտրոնական բանկը կարա մեր երկրում խթանի տնտեսական աճը, բայց կառավարությունը ինչ անի, չի կարելի լղոզել պատասխանատվությունը, շրջանակները, որ հետո ասենք քաղաքական նեղշայից դրտված մեղավորներ նշանակել, ասել, գիտեք, մեղավոր են միջազգային շուկաները, գներն աճում են այսպես, բայց լավ, երկիր ենք գերբով, դրոշով, պետություն ունենք, կենտրոնական բանկ, կառավարություն, հեշ մեղավոր չեն, դուք չեք տեսնում որևէ գործառույթ, որ արդյունավետ չի իրականացվել, որ պետք է հիմա գնաք եւ դա շտկեք եւ ունենաք արդյունք, եթե չէ, բգնաք էլ ինչ անեք, հենա վատ է էլի, առանց են էլ վատ է, այդ ռազմավարությունները, որոնք դուք ասում եք, ռազմավարությունները, ինչ-որ որ դուք ասում եք եւ նշեցիք ձեր թիրախներում, ես չեմ ասում, որ դրանք պետք չեն, անհրաժեշտ չեն, բայց առաջնահերթ խնդիրներ կան, եթե բարդ է, դժվար է դրա մասին խոսել, որտեվ կնեղացնեք ձեր քաղաքական գործընկերներին եւ թիմին, դե այդ դեպքում ուրեմն բա ես էլ ինչ ասեմ, սա է խնդիրը, եւ այո, ես ուզում եմ, որ դուք հիմա մատնանշեք առաջնահերթ մեզ բոլորիս հուզող, Հայաստանի քաղաքացիներին հուզող այդ խնդիրը, որը կենտրոնական բանկի թիվ մեկ գործառույթն է, ո՞նց եք դուք պատկերացնում, դրա համար նախ դուք պետք է մի հատ գնահատական տաք, եթե ամեն ինչ նորմալ է արվում ու այսքան վատ է, բա դուք էլ գնաք ինչ անեք, այսինքն որն է այն
ուղությունը, որն է այն ուրեմն առաջնահերթությունը, որը որ դու կարծում ես, որ կարող ես շտկել եւ ապահովել արդյունք։ Այս մասին է պետք ասել եւ սա բացառապես չի շեղվի կենտրոնական բանկի ապակաղաքական կառույց լինելու հիմնական գործառույթից։ Թերևս այսքանը, շնորհակալություն։